1869 թվականի սեպտեմբերի 26-ին Անատոլիայի Քյոթահիա քաղաքում ծնվեց հայ դասական երաժշտության հիմնադիրը։ Նրա հայրը Գևորգ Սողոմոնյանը կոշկակար էր, միևնույն ժամանակ նա երգեր էր հորինում և օժտված էր գեղեցիկ ձայնով։ Երաժշտական վառ ունակություններով աչքի էր ընկնում նաև կոմպոզիտորի մայրը, Թագուհին, թեև վաղ տարիքում նա կորցրեց ծնողներին, բայց ժառանգեց նրանց երաժշտականությունը։ Որբ, բայց ուսյալ, Սողոմոնը հայտնվեց Գևորգյան ճեմարանում։ Հենց այստեղ էլ, ստանալով աբեղայի կոչում, դարձավ հայ ժողովրդի Կոմիտասը։ Ճեմարանում Կոմիտասը նշանակվում է երաժշտության ուսուցիչ, մանկավարժությանը զուգընթաց ստեղծում երգչախումբ, ժողովրդական գործիքների նվագախումբ, մշակում ժողովրդական երգեր, գրում իր առաջին ուսումնասիրությունները հայ եկեղեցական երաժշտության մասին։ Ժողովուրդն է ամենամեծ ստեղծագործողը, ասում էր Կոմիտասը, գնացեք և սովորեցեք նրանից։ Ժողովրդի երաժշտական ժառանգությունը պահպանելու մեծ երազանքով Կոմիտասը շրջում էր գյուղերում, գրի առնում երգերը, մշակում դրանք։ Կոմիտասի ստեղծագործությունն ու կոմպոզիտորական մեթոդը լայն հեռանկարներ են բացել ազգային երաժշտական արվեստի զարգացման համար, դնելով այն համաշխարհային երաժշտության հունի մեջ։ Հայ ժողովուրդը բոլոր ժամանակներում է բարձր գնահատել հայ մեծ երախտավորի կատարած աշխատանքը։ Կոմիտասի անվան թաղամասեր, փողոցներ, կրթական հաստատություններ ու պուրակներ կարելի է գտնել Հայաստանի բոլոր մասերում։ Չգերազանցված հանճարի ստեղծագործությունները և եկեղեցում են և լավագույն կատարողների շուրթերին։ Քարենցն էր ասում, որ Կոմիտասին պետք է դարերով, այսպես սերունդներով դեռ պետք է խոսվի և դամբարան պետք է կառուցվի։ Կոմիտասին կգա ժամանակը, որ կհանեն և կտեղադրեն դամբարանի մեջ։ Ես կարծում եմ, որ Կոմիտասը կարիք չունի հատուկ դամբարանների, արդեն հայ ժողովուրդը իսկապես դա արել է հիշողության շնորհիվ, վերաբերմունքի շնորհիվ։ Աննա Մայլյանի երգացանկում Կոմիտասը գերակշռում է, երգչուհին անկեղծանում է, երբեմն բարկանում է, երբ վարդապետին հավուր պատճաճի չեն ընդունում։ Նման գանձերը այսպես երկնքից ուղարկվում են և Աստված տիրություն է անում, այդ անպայման։ Հայ ժողովուրդը կորցնում էր արդեն իր ինքնությունը, այդ կորուստի առջև էր կանգնած, և բարեբախտաբար այսպես Կոմիտասը եկավ, որպեսի այդ օղակը լինի, որ կապի անցածը, անցյալը և ապագան։ Հիմա կապող օղակը Կոմիտասի ստեղծագործություններն են, որոնք ամբողջությամբ դեռևս չեն մատուցվում հանրությանը, ասում է երգչուհին։ Այստեղ կռիվ եմ տալիս, ես երկու այսպես բևերների հետ, այսինքն մեկը դասական այդ ոլորտն է, երաժշտագիտական, այսպես կարծրացած ոլորտն է, և գիտակցությունը ինչպես անես, որ երիտասարդին դուր գա։ Այս ոլորտների միջին ինչ-որ մի բանը ես որ գտնում եմ, դա ներկայացնում եմ։ Որքան էլ չի ցանկանում Կոմիտասյան երաժշտությունն իջեցնել խնջույքային մակարդակի, այնուամենայնիվ գտնում է, որ երաժշտական ոլորտում պետք է կատարել համարձակ քայլ Կոմիտասյան մշակումները, հասցնելով հասարակության լայն շերտերին։ Օրինակ տեսեք, Կոմիտասյան մշակումները հարսանեկան երաժշտության, հա՞։ Մեր ժողովուրդը այդ երաժշտության տակ պարել է, զվարճացել է, կերուխում էլ արել է։ Ինչն է խանգարում, որ հիմա էլ անեն, չէ՞։ Այո, ինչու ենք մենք դրել այդ երգերը փոշու տակ, սարքել ենք հուշարձան, այսինքն այստեղ էլի եմ ասում, տարբեր բևեռների հետ կռիվ կա և վախն էլ կա, որ հանկարծ այդ երաժշտությունը այսպես չեժանացնես, որտեղ ինքը այնքան է բարձրացել, որ չեժանացնելու խնդիր կա, բայց գոնե կարելի է ինչ-որ լուծում տալ, որպեսզի հարսանիքների ժամանակ ծիսակատարությունը ամբողջովին դառնա ավելի ցանկալի։ Կոմիտասը հասարակ էր, ժողովրդից հավաքում էր ժողովրդական երգը, մշակում, հույսով, որ այն կվերադարձնի որպես ազգային ժառանգություն։ Ուստի կարևոր է, որ փոշու տակ մնացած Կոմիտասյան մշակումները դառնան հասարակության ամենօրյա երաժշտական ուղեկիցները։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։